Հիմնականում ազատ ժամանակս ես փորձում եմ տարբեր տեսակի կուբիկ ռուբիկներ հավաքել, ինչպես նաև ոգնում եմ տնեցիներին, սիրում եմ համակարգչային խաղեր, ազատ ժամանակ նաև կարդում եմ շատ գրքեր։ Արմատը հենց թարգմանաբար նշանակում է հայկական մաթեմատիկա։ Այս լաբորատորիան բացվել է շուրջ 1 տարի առաջ, եւ ես գրեթե 1 տարի հաճախում եմ։ Հաճախում եմ հիմնականում 5-7 եւ շաբաթ օրերը, մոտավորապես 2-ից 3 ժամ։ Հիմնականում Արմատը ինձ շատ մեծ բաներ է տվել, սովորել եմ աշխատել շատ ծրագրերի հետ, ինչպիսիք են աղվեսը, կրյան, սկրեջը, ինչպես նաև մասնակցել ենք շատ մրցույթների, օրինակ Digitech մրցմանը, որտեղ մենք ներկայացրել ենք մեր բեռնատարը, որը կարողանում էր արգել ճանաչելով փոխել իր ուղղությունը։ Շատ ուրիշ ազնվորություն որպես մարդ, շատ հետաքրքիր ազնվորություն, պատրաստ, այսինքն ամենաբարձ աշխատանքին ու խմբային աշխատանքին շատ մասնակցություն։ Ուզում եմ դառնալ բժիշկ սրտաբան, բայց քանի որ 21-րդ տարի հայտնի է իր տեխնոլոգիայի առաջընթացով, ինձ համար շատ կարևոր է իմանալ ծրագրավորումը, եւ ինձ թվում է կյանքում ամեն ինչ իմանալն է շատ կարևոր։